Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը Վենուս կահույք սրահներում կգործեն մինչև 70% գների իջեցում։ Լավ, ես հարցակցման համար այն ամենայնիվ սրբ կողմերին, թե ոչ միայն դատախազին, դատարկալցին զանգման, որ Ալբերտ Նարեկին Փորեսյանի վերաբերյալ դատանը հարցունք իրականացնի ոստիկանություն, վերջինիս անձնական տվյալների վերաբերյալ տեղեկություն ստանալու համար։ Ծննդյան վայր, այսինքն ծննդյան վայր, որ ամիս տարեթիվ բնակության հասցե, միգուցե օրինակ հարցաքննելու միջնորդության հնարավորության մասին կարող է խոսքներ, սա հետագայի մարայն ամենի դատան նշված տեղեկատվությունը կպահանջի։ Շարունակենք։ Նորստեղ 130 գրություն է քննիչի կողմից հասցեակված ամբողջական ծառայության քաղաքական տվյալներ Սեսյանին հետևել բանակցության ամբողջական ծառայությունը քննելով թիվ 51-564 իրական գործի նախաքննության ծագած անհրաժեշտության պայմանված խնդրեմ հանձնարարել դրամատրել Սամվել Սուրենի Կարությունյանի և Գևորգ Գրիգորյան Հարությունյանի դատվացյան վերաբերյալ տեղեկատվություն 131-132 թիացերում ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի օգտագործման տեղեկատվության կարգադրման ստացված ձևից տեղեկատվեն համապատասխանաբար Գևորգ Գրիգորի Հարությունյանի և Սամվել Սուրենի Կարությունյանի դատվացյան վերաբերյալ, որը տեղեկություններ չկան արձանագրված 13-133 թերթում Պաշտպան ամրամատունյանի գրությունը հասցնված Հատուկնիչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանին, հետևյալ բովանդակությամբ Հատուկնիչական ծառայությունը քննելով թիվ 51-564 իրական գործով, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ժողովրդի օրինական շարժի արդյունքի պաշտպանության նպատակով ձեզ հասցեակված դեկտեմբերի 6-ի գրությամբ խնդրել է տեղեկությունը տրամադրել նույն իրական գործով մեղադրյալ Սերգեյ Կարապետյանի կողմից 2018 թվականի դեկտեմբերի 4-ին ԵԿՑ-ի վարչական շենքը գործել է 2 տարի ժամանակի մասին, սակայն միջոցը քննության պատասխան չի ստացվել։ Երևիրյալի իմաստով վրա խնդրում եմ Սերգեյ Ժամկետին տրամադրել այդ տեղեկատվությունը։ 134 տեղում գրություն է կրկին Պաշտպան ամրամատունյանի կողմից հասցեակված գործիքներով քննիչին Մարիամին, հետևյալ բովանդակությամբ 2 թվականի դեկտեմբերի 4-ին Չորսով թվագրված Սերժ Սարգսյանի որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշումը բովանդակային առումով տեղեկություններ է պարունակում ցույց տալիս ընկերության առավելագույն շահույթ ապահովելու նպատակով Սերժ Սարգսյանի առևույթ վերագրված գործողությունների մասին։ Հաշվի առնելով կառավարության 2013 թվականի հունվարի 24-ի 28-ից որոշման նախանշված նպատակներն ու պայմանները քրեական գործով վճռելու նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ պարզելու նպատակով պաշտպանական կողմը սկսած դեկտեմբերի 10-ից համապատասխան հարցումներ է կատարել պետական միջազգային մարմինների, որոնց պատասխանները դեռևս չեն ստացվել։ Նկատի ունենալով, որ հայցվող տեղեկությունը քրեական գործով ունի կարևոր նշանակություն, Սերժ Սարգսյանի ժողովրդի օրինական շարժի արդյունավետ պաշտպանությունն ապահովելու նպատակով Սյունի միջնորդությանը քիչ ներկայացրող մեր հարցությունների լուսաբանությունները միջնորդում են։ Երթից ազգային վիճակի վերահսկման կոմիտեից, ճանապարհային ոստիկանությունից, պետական եկամուտների կոմիտեից և արտակարգ իրավիճակների նախարարությունից պահանջել են ստանալ մեր կողմից հայցվող տեղեկատվությունը։ Իսկ ներկայացված փաստաթղթերն են, հաշված գերատեսչություններին հասցեակրված 131-ից 139 թերթեր են։ Հրապարակենք դրանք, որ տեսնում եք գովազդակային անդրադարձությունը։ 140 թերթում քննիչը 2020 թվականի դեկտեմբերի 10-ի որոշումն է միջնորդության բանկության վերջին մասը։ Եզրափակիչ մասում ղեկավար վերաբերյալ դատավորության 55-95 նախատվածներով քննիչը որոշել է Թիվ 622-322-15 իրական գործով ներադրյալ Սերժ Սարգսյանի պաշտպան ամրամատունյանի 2015 թվականի դեկտեմբերի 19-ին ստացված միջնորդությունն ամբողջությամբ մերժել։ Որոշման պատճառները հանձնել Սերժ Սարգսյան ամրամատունյանի և Ռուբեն Հակոբյանի։
Ja, շնորհակալություն։ R42, R43 թերթերում քննիչ գրություններն են հարցակված Ձեր Սարգսյանին, պաշտպաններ Մակինյանին, Հակոբյանին, որոշումը ուղարկելու մասին։ Մեր ժամանակ R43 թերթում գրություններ են հարցակված պաշտպան Մակինյանին, պատասխան այդ քննչական ծառայության պետին ուղղված ձեր 2015 թվականի դեկտեմբերի 18-ի գրության ուղարկման ձեր 2015 թվականի դեկտեմբերի 6-ի գրության պատասխան ուղղված գրության պատճեն արդիկ մեկ թերթ, 144 թերթում Հայաստանության կենտրոնը, Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիի ստացված գրությունը, կարգավոր տնօրեն Ռոման Ստեփանյանի կողմից հասցեագրված քննիչին, հետևյալ բովանդակության, ի պատասխան ձեր 12-2015 թվականին և 12-12-2015 թվականին Քիև 18-296 ԿԳ գիստաստնեն գրությունների, հայտնում ենք, որ Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիա ՊԲԸ արժեքների հաշվառման և հաշվարկային միասնական համակարգում, այս այդ համակարգ 12-2015 թվականի որոշմամբ Սերժանտ Սարգսյանի անվան արժեքների նկատմամբ իրավունքների մասին տեղեկությունները առկա չեն և նրա վերագրվելիս դեպոզիտարիան վերագրյալ անձանց մասով չի կարող կատարել ձեր 12-12-19 թվականի գիշերային կարանտինան մասին որոշման պահանջը։ Միայն ժամանակ տեղեկացնում ենք, որ դեպոզիտարիի կողմից կատարվել է ձեր 12-12-19 թվականի մեղադրելի գիշերային կարանտինան մասին որոշման պահանջները, մասնարարպես արգելադրվել են սա սերվ կարգության է մասով, միթի արգրատրում է մասով, այս մասերս կարգության պետք հանցնենք, երկրորդ կետով համակարգում ծրենը 12-12 թվականի դրության բարգը Վարսակոգլերյան համապարժեքների հաշվարգում գրանցված, նշված ԿԲ-ի կողմից թողարկված 191 հատ համապատասխան արժեքի ընդհանուր անվանական արժեքով հասարակ անվանական բաժնի տոմսերը։ 146 թերթում պաշտպան Մակինյանի գրությունն է հասցեագրված քննիչին, հետևյալ բովանդակությամբ դեկտեմբերի 18-ի երեկոյան բազմաթիվ զրամաններով տեղեկություն տարածվեցին այն մասին, որ կալանք է դրվել Ձեր Սարգսյանի մեկի վրա, զամաձայն զրամանների հրապարակներ տեղեկատվությունը հաստատվել է նաև ՀԿՑ-ի կողմից, հետո հրապարակված իրականությունը, ապա Ձեր Սարգսյանի իրավունքների արդյունք պաշտպանության նպատակով միջնորդության ծրագրերում տրամադրել է Սարգսյանի գիրքի վրա կանակտերելու մասին որոշման օրինակը, այս ժամանակ հնարավորություն տալ ծանոթանալ գործով հավաքված անհատությունների մոտ բավարար հիմք են տվել ենթադրելու, որ Ձեր Սարգսյանը կամ այն անձը, որի մոտ գտնվում է գույքը, կարող է թաքցնել միջազգային կամ սպառել բռնագրման ենթակա գույքը։ Ներկայացված է մամուլի ծրապարտած տեղեկատվության արտադրված 7-147-150 թերթերում։ 151 թերթում պաշտպանի գրությունն է հասցեագրված քննիչին, պաշտպան Մակինյանի հետևյալ բովանդակությամբ Ձեր Սարգսյանի իրավունքների արդյունք պաշտպանության նպատակով միջնորդում սեր ժամկետում հայտնել Սարգսյանի գրքի վրա կարանք դնելուց բացի, եթե այդպես որոշում կայացվել է քրեական գործով, որպես մեղադրել ներգրաված այլ անձանց գրքերի վրա կարանք դնելու է, թե ոչ, եթե այո, ապա ձեր տրամադրության տակ ներկա պահին առկա տեղեկատվության համաձայն այլ մեղադրյալների արդեն իսկ արգելատված գրքերի արժեքը բավարարել է արդյոք ենթադրյալ հանցագործության պատճառած առարյա ֆինանսի նրա բռնագանձման համար։ 152 թերթում գրքին գրություն է մեր պաշտպանի կողմից հասցեագրված քննիչին, հետևյալ բովանդակությամբ հատուկ քննչական ծառայությունը քննելով թիվ 551-564 պաշտպան քրեական գործով, երկրորդ նախագահ Սերժանտի Սարգսյանի իրավունքների օրինական շահերի արդյունք պաշտպանության նպատակով խնդրում եմ հանձնարարել հայտնել նույն քրեական գործով ներառյալ Սերգեյ Կարապետյանը 2012 թվականի դեկտեմբերի 4-ին ում կանչում են ինտերակցիա, երբ ինչ եղանակով իրականացվեց Սերգեյ Կարապետյանի ինտերակցիա կանչը, մինչև միջազգային գործողությունը մասնակցել է դեկտեմբերի 4-ին Սերգեյ Կարապետյանի կողմից ԵԿՑ այդ պաշտոնատար անձին առնչվել են, թե ոչ, եթե այո, ապա ինչ հարցերի հետ կապված։ 152 թերթում քննիչի գրությունն է հասցեագրված պաշտպան Մակինյանին,
Հիպոտասխան, հատուկ ինչական ծառայության պետին հարցագրած էր ձեր 2020 թվականի դեկտեմբերի 10-ին գնության հայտնել, որ ձեր կողմից հայցող տեղեկությունը Սյունքերական գործող պաշտպան ինքնական հանգամանք էր չէ, ուսույն նշված տեղեկությունը տեղեկատվությունը չի կարող տրամադրվել ձեզ. Արդ 54-55 թերթերում քննիչի որոշումն է 21 դեկտեմբեր 2018 թվականի միջնորդությունը մասնակի մերժելու մասին, որի եզրափակիչ մասում քննիչը հետևյալը նշել. Թիվ 622-222-19 քրեական գործով մեղադրած էր Սարգսյանի պաշտպան Ամրան Մատունյան 2018 թվականի դեկտեմբերի 20-ին ստացված միջնորդությունը մասնակի մերժել, տրամադրել Սերժ Սարգսյանի գրքի վրա կառավարելու մասին որոշումը, իսկ որոշման համար ենթակցված գործով հաղորդված ապացույցներին ծանոթանալ թույլատրելու մասով մերժել, որոշման պատճենները հանձնել Սերժ Սարգսյանին, Ամրան Մատունյանին և Ռուբեն Հակոբյանին. 56 թերթում գրքին քննիչի որոշումն է, դեկտեմբերի 21-2019 թվական, 57 թերթերում միջնորդությունն ամբողջությամբ մերժելու մասին, Եզրանման մասին որոշես մասին նշել է, թիվ 622-222-19 քրեական գործով մեղադրած էր Սարգսյանի պաշտպան Ամրան Մատունյանին 2018 թվականի դեկտեմբերի 20-ին ստացված միջնորդությունն ամբողջությամբ մերժել և որոշման պատճենները տրամադրվել է Սերժ Սարգսյանի Ամրան Մատունյանին, Ռուբեն Հակոբյանին. 158 թերթում գրությունը քննիչի կողմից հասցյալ է, այսինքն որոշումներն ուղարկելու մասին գրությունն է, 158-159 թերթում էլ միջնորդությունը մասնակի մերժելու մասին, ինչպես նաև Սերժ Սարգսյանի գրքի վերակառուցելու մասին, որոշման օրինակները ուղարկելու մասին գրությունն է, 160 թերթում քննիչի գրությունն է հասցեղված Էկոնոմիկայի նախարարության ստանդարտների ազգային ինստիտուտի տնօրենի պաշտոնական կատարին Բայանի հետևյալ բովանդակությամբ հրատուկնչական ծառայությունում քննվող թիվ 622-222-19 քրեական գործով կարևոր նշանակ կապակցությամբ խնդրում հանձնարարել համապատասխան աշխատակիցներին պարզել և քննության հայտնել 2013 թվականի ընթացքում նրան ներմուծված և ուղղում իրացված դիզելային վարելիքի խմբաքանակները, որոնց փորձարկման արդյունքում տրվել են համապատասխան հավաստագրեր անկախային հանգամանքից, թե որ երկրից են ներմուծվել, համապատասխաններն արդյոք հայտնի գործող դիզելային վարելիքի համար գործող տեխնիկական կանոնակարգին, տեխնիկական բնութագրերին, թե ոչ. Գրությունը քննիչին հասցեագրված այս տարի կենտրոնական դեպոզիտարիայից, ի պատասխան քննիչի գրության տեղեկացնում է, որ մեղադրային վրա վիքի վերականգնելու կարանքի վերացնելու որոշման պահանջը կատարվել է. 162 թերթում ճանապարհային ոստիկանության ծառայության պետի գրությունն է հասցեագրված քննիչին հետևյալ բովանդակությամբ. ճանապարհային ոստիկանության էլեկտրոնային ռեգիստրի տվյալների համաձայն քաղաքացիներ Սերժ Սարգսյանի, Սեյդո Կարապետյանի և Արսեն Բեգրանի անվամբ 2018 թվականի դեկտեմբերի 11-ին դրությամբ գրանցված աշխատման տրանսպորտի միջոցներ չկան. 163 թերթում գրությունը հասցեագրված քննիչին պաշտպան Մակինյանի կողմից հետևյալ բովանդակությամբ 20 թվականի դեկտեմբերի 4-ին 4-ով թվագրված Սերժ Սարգսյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշումը բովանդակային արգով տեղեկությունները պարունակում ՖԼՍՊ ընկերության առավելագույն շահույթ ապահովելու նպատակով Սերժ Սարգսյանին առավել վերագրված գործողությունների մասին։ Հաշվի առնելով, որ կառավարությունը 2013 թվականի հունվարի 24-ի 81 գիծներ որոշման նախանշված նպատակներն ու պայմանները, քրեական գործով ուժեղ նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ պարզելու նպատակով, պաշտպանական կողմը սկսած դեկտեմբերի 10-ից համապատասխան հարցումներ է կատարել պետական մի շարք մարմինների, որոնցից դեռևս միայն վիճակագրական կոմիտեից ստացված պատասխանը հաստատում է քրեական գործի համար նշանակություն ունեցող տվյալները բնօրինակը կցվում են։ Երկրյալ նման վրա միջնորդումը ազգային վիճակագրական կոմիտեից ստացված 18-12-2020 թվականի թիվ 2-22-92 գրությունը ճանաչել ապացույց և կցել քրեական գործին։ Իսկ նշված գրությունը Հայաստանության վիճակագրական կոմիտեից ստացված հասցեագրված Մարտինյանին
Հովանդակային առումով հետևյալն է հրապարակում սպասվածքի պատասխան ձեր պաշտպան հասցեագրված գրությունը, պատասխան ձեր 10-12-2018 թվականի գրության սույնով հեռուստատեսական կոմիտեն տրամադրում 2013 թվականի դիզելային վարելիքի մանրացավ միջին հանրապետական կները ըստ երևույթների, որոնք արձանագրվել են սպառողների կների ինդեքսի հաշվարկման համար ընտրված վարելիքի լիցքավորման բազային կայաններում։ Դիզելային վարելիքի միջին հանրապետական մանրացավ կները 2013 թվականին ըստ երևույթների ներկայացված է ապուսակում, անվանում դիզելային վարելիք առաջ երևույթ 474, երկրորդ երևույթ 476, երրորդ երևույթ 472, չորրորդ երևույթ 471։ Գրության մեջ նշված ձևաչափով տեղեկատվության տրամադրումը հնարավոր չէ, քանզի համաձայն պաշտոնական ճակատագրության մասին օրենքի նշված է օրենքի գլուխ հոդված կետ, արկայի վիճակագրական գաղտնիքի պահպանման պահանջ, վիճակագրական գաղտնիության և բացառապես վիճակագրական նպատակներով օգտագործում պաշտոնական վիճակագրություն արտադրողների կողմից ֆիզիկական և իրավաբանական անձանց վերաբերող հավաքված կամ ստացված բոլոր անվանական տվյալների խիստ գաղտնիություն, ինչպես նաև բացառապես վիճակագրական նպատակներով դրանց օգտագործում և գլուխ 1.4 կետվեցի անվանական տվյալների վիճակագրական միավորին բնութագրող ցանկացած տեղեկություն, որը թույլ է տալիս կամ կարող է թույլ տալ ուղղակի կամ ուղղակի նույնականացնել դրանց։ Միայն ժամանակ տեղեկացնում ենք, որ վիճակագրական կոմիտեն դիզելային վարելիքի ըստ ամառային և ձմեռային տեսակների գների դիտարկումներ չի իրականացնում և հետևաբար չի տնօրինում դրանց գների վերաբերյալ տեղեկատվությունը։ 165 թերթում պաշտպանի գրությունն է ազդեցագրված պետ եկամուտների կոմիտեի նախագահին և պարտ իրականացնող քննիչին։ Հետևյալ բովանդակությամբ առաջին ազդեցագրերը չհայտարարել են փաստաբանության մասին 10-20 պահանջներով, խնդրում ազդարարել հնարավորության ժամկետում հայտնել 2013-2012 թվականների ընթացքում ըստ տարիների որքան դիզելային վարելիք ամառային և ձմեռային է ներդրվել Իրանի Իսլամական Հանրապետությունը ըստ տեսարանի սուբյեկտների, իսկ ներկայացնեն փաստաբանական գործունեության արտոնագրի և վկայականի լուսապատճենը։ Երկրորդ հասցեատիրը չէ նկատելու 50 գործապետական մարմիններ ուղղված բազմաթիվ հարցումների պատասխանները չեն ստացվում, իսկ դրանք քրեական գործիանալ նկարող նշանակություն, Սարգսյան ջրամիտների արդյունավետ պաշտպանության նպատակով միջնորդ են պեկիս պահանջել և ստանալ այցվող տեղեկատվությունը։ 166 թերթում քննիչի որոշումն է միջնորդության ամբողջական մերժումի մասին և 26 դեկտեմբեր 2018 թվականի քննիչը որոշել է 622-322-19 քրեական գործով ներառել Սերսարքսյան պաշտպան Օրեն Մակրոնյանի 2018 թվականի դեկտեմբերի 24-ին ստացված միջնորդությունն ամբողջությամբ մերժել։ 168 թերթում քննիչի որոշումն է միջնորդության ամբողջության մերժումի մասին կրկին նույն ամսաթվով։ Որը քննիչը որոշել է մերժել պաշտպան Մակինյան 2018 թվականի դեկտեմբերի 24-ին ստացված միջնորդությունն ամբողջությամբ։